Ողջույն Factors TV-ի հյուրը ապրելու երկիր կուսակցության Երևանի քաղաքապետի տեխնացու Մանե Թանդելյանն է բարձրաց։ Տիկին Թանդելյան, դուք հայտարել եք, որ տրամադրված եք Երևանի ավականու ընտրություններում շռնդալից հաղթանակ տանել, այսինքն դա նշանակում է հեռացնել ԿՊ-ն, հա՞։ Միջդեռ ձեր մրցակիցներից Տիգրան Ավինյանը ինքն է հայտարարում, որ ըստ սոցհարցումների ամենաբարձր ռեյտինգը իրենցն է, այսինքն ԿՊ-ն է տրամադրված շռնդալից հաղթանակների, ինչից ելնելով եք դուք այդ պնդումը արել։ Ասել ամեն բան կարելի է, բայց փաստերը ու թվերը այլ բանի մասին են խոսում։ Մենք հիմնվում ենք փաստերի վրա, ու հիմա իրական փաստերը ցույց կտանք, այլ ոչ թե հնարովի կամ պատվիրված տարբեր տիպի հարցումներ, որոնք պիտի ցույց տան իրենց համար, իրենց վարկանիշը, բայց հանրության համար։ Ես խոսում եմ ընտրությունների մասին 21 թվականի, որտեղ մենք Երևանում տեսել ենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արձանագրել է 40%-ից ոչ ավելին ձայներ։ Դա նշանակում է 60%, ընդ որում դա շեշտում եմ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ցուցակ էր։ Նայեցեք, ես ինքնիշում եմ Երևանի կենտրոնում էր դա։ Ընդհանուր Երևանում։ Ընդհանուր Երևանում 50-ից ավել չկար, ինչքան ընդհանուր Երևանում 50-ն էլ կար։ Տարբեր տեղեր տարբեր էր, բայց միջինը 40%-ը չեր անցնում, եւ հետեւաբար ակնհայտ է նաեւ այս ցուցանիշով, որ քաղաքացիական պայմանագիրը չունի Երևանում աջակցություն։ Ընդ որում դա այն ժամանակ էր, երբ որ այդ նախկին ներկայի հակամարտության բուրըն ժամանակաշրջաններ, եւ դրանից հետո արդեն մարդիկ գնալով այլ ավելի բազմաթիվ դեպքերի մասին չխոսեմ, որոնք ակնհայտորեն ցույց են տալիս, որ երևանցիների մեջ քաղաքացիական պայմանագիրը վստահություն չի վայելում։ Նայեցեք Տիկին Թանդելյան, միգուցե նրանք ձեր ասած վստահություն չեն վայելում եւ թվերը հղում, եթե անենք 40-ից 50% կամ կարող եմ ինչ որ համայնքներում ավելի բարձր, եթե ընդունենք նրանց վարկանիշը ցածր է, մեծ ձերն է բարձր, որովհետև նրանց վարկանիշի ցածր լինելը չի նշանակում, որ ձեր կամ այլ մյուս ուժերի վարկանիշը բարձր է։ Բնականաբար, եւ սա նշանակում է աշխատանքի միջավայր, որտեղ դու պիտի աշխատես եւ ցույց տաս, թե դու ինչ պիտի անես, ինչ ծրագրեր ունես, նախկինում ինչ ես արել, ով ես եղել եւ ուր ես գնում։ Այդ թվերը, երբ որ ես հրշտում եմ, ես խոսում եմ, որ 60% եւ ավելի մարդիկ չեն աջակցում եւ փաստացի արձանագրված ընտրություններով չեն աջակցում ԿՊ-ին։ Ում են աջակցում, այո, դա լավ հարց է։ Եվ այստեղ է, որ մենք աշխատում ենք մարդկանց հետ, քաղաքացիների հետ, բացատրելու, ցույց տալու մեր անելիքը։ Բայց ինձ համար ակնհայտ է, որ մարդիկ փոփոխություն են ուզում Երևանում։ Եվ այդ փոփոխությունները մենք մեզ հետ բերում ենք թե ծրագրի տեսքով, թե թիմի, թե մարդկանց։ Այս հարցազրույցի ընթացքում ես կբերեմ նաև ձեր քաղաքական ուժին ուղղվող քննադատությունները, մեղադրանքները եւ զգուշացնել, որ դա պարտադիր չէ, որ իմը լինեն, հա։ Դուք պնդում եք, որ Երևանցին իշխանազրկելու է, այսպես ասենք, ԿՊ-ին Երևանում եւ այս ընտրությունները վերածել համվստահության հարակվեի։ Ձեզ ասում են, ում եք ուզում անվստահության հարակվեի, այսպես ասենք, միջով անցկացնել ձեր կուսակցության փոխնախագահներից կամ հիմնադիրներից Մեսրոպ Առաքելյանը, Նիկոլ Փաշինյանի թիմակիցներ, կաբինետի անդամը 18-20 թվականներին վարչապետի խորհրդական, 20 թվականի նոյեմբերին նշանակվել է սոցապ նախարար, այսինքն պատերազմից հետո, եւ հրաժարական տվել միայն 21 թվի ապրիլին, այսինքն պատերազմից հետո նա աշխատել է։ Դե դուք էլ 18-ին նախարար եք ԼԿ-ից, հա, Էլի Փաշնյանի կաբինետում, այսինքն նախկին թիմակիցներն եք փորձում քաղաքական ապտակցություն։ Նրանք ոչ իմ, ոչ Մեսրոպ Առաքելյանի թիմակիցները չեն եղել։ Դե նույն կաբինետի կաբինետը մի բան է, թիմակիցը մեկ է, ես էլ, Մեսրոպ Առաքելյանն էլ եղել ենք տարբեր կուսակցությունների անդամներ։ Սա մեկ։ Երկրորդ, 18 թվականի կառավարությունը, որը ձևավորվեց, դա համազգային համերաշխության կառավարություն էր։ Եթե հիշում եք, այսօրվա պարլամենտական ընդդիմադիրներից նույնպես այդ կառավարության մաս էին կազմում, վախարական պորտֆելներ ունեին, մարզպետներ էին, եւ դա չի խանգարում ցույց տալ այսօր դիրքորոշումը այն քաղաքականության նկատմամբ, որը վարվում է։ Ինչ որ ապերում է պատերազմից հետո Մեսրոպ Առաքելյանի պաշտոնավարման, ուզում եմ հիշեցնել, որ պատերազմի իրավիճակում սոցիալական խնդիրները արցախցիների այնքան էին լարված ու սրված, որ դա յուրաքանչյուր ողջամիտ մարդու պարտքն էր աջակցել Արցախին։
Iurea Canciur e Anacov. Ai tu naiviesc în ațele marța, așhatele mnaharar, nu în volorti, ipsa e naivegel pacear, ori mesro paracrene, hamazainele stansnel. Ai țanra guin, jamana ca șarceanu, hrșmăm, hișel viraviciac. Ai stani hara pe tuțani varțahi, amena țanr volort. Sa mia in dreacane hosu, e paterazmit, se to întruțiuneri, o achimit cu savartem, mengstec să leng nor cu sacțiun, hascanalov, te ince catarvum, e voroșelov, te apohel. Și da, zic că dacă când înspes, când s-a grăbit că gând că vor hoseți că vor cara sunt tocos, mă tare pe scăpă în zene stațiile Erevanum, a zis că v-ați sunt tocos azate, este zene că vă înțeleg. Azate, ima, aia, da, în barner. Mărțachițnerea, zeci, FKP, Artak Zeinaliamnen, David Hajekian, Karen Sărxian, Natalia Rotenberg, Victor Mânățacanian, Tigran Avinian, Evesa Aracea Dervele, KP-ița, aneanțiți, Elicalvena Veleana Liharche, umec ditar cum vorbesc coaliția Gorțăncheș, KP-i, Ișhana Zerkelu, Arțu. Bolor ai nujerea, ofker, nahkin, barkerin, demen. Եվ ներկայի փոփոխության ակնկալիքով են գալիս այս ընտրությունների, այդ ուժերը դիտարկման արժանի են։ Սա անպայման շեշտում եմ երկու մասն էլ, որովհետև այսօրվա չընդունելը չի նշանակում վերադարձ նախկին իրավիճակին, նշանակում է նայել դեպի առաջ, գից քաշել պատերազմից առաջ ու պատերազմից հետո իրավիճակին և որոշել վերջապես խելքներս գլուխներս հավաքել ու կառուցել, չվատնելով ոչ մի օր։ Այսինքն նայեցեք, ես ճիշտ հասկացա, օրինակ Դավիթ Խաժակյան, Karen Sarkisyan, ես նաև մյուսներին դուք չեք մերժում։ Հայտարարել եմ իմ ասուլիսի ժամանակ, երբ որ հայտարարեցինք մեր քաղաքապետի Թեկնածուի, որպես նաև կուսակցության նախագահ, որ յուրաքանչյուր Թեկնածու, ով պիտի առաջադրվի Երևանի ընտրություններում, պիտի նաև հայտարարի, արդյոք ինքը համագործակցելու է ԿՊ-ի հետ, թե ոչ։ Ես հատուկ շեշտում եմ, որովհետև այդ մարդկանցից ես դեռ նման հայտարարություն չեմ լսել։ Մինչև ընտրությունները նրանք պիտի այդ մասին խոսեն, որպեսզի քաղաքացին, երբ որ կգնա ընտրության, իմանա իր ձայնը ում է ծառայելու եւ ինչին է ծառայելու։ Դուք չեք համագործակցել։ Ես չեմ լսել նրանցից նման հայտարարություն։ Չէ, դուք անձամբ, դուք ԿՊ-ի հետ։ Իհարկե, մենք դա հայտարարել ենք ու հստակ կարմիր գծերը մեր քաշել ենք։ Եվ հստակ այդ կարմիր գծերում արտահայտված է ԿՊ-ի հետ չհամագործակցելը, ինչպես նաև նախկին ներկա բարքերից ազատվելը։ Հիմա Տիկին Թանդելյան, տեսական սցենարը իհարկե ներկայացնում, ընտրությունների արդյունքները կլինեն, կհասկանանք, օրինակ մի քանի տոկոս է պակասում, որ ԿՊ-ն հեռացվի, եթե դու գնաք կոալիցիայի, ասենք, ում հետ, Արտակ Զենալյանի կուսակցության կամ Դավիթ Խաժակյանի, դուք կգնաք նրանց հետ կոալիցիա, զուտ սկզբունքային, որպես նաև քաղաքական դիրքորոշում, որ ԿՊ-ն հեռանա։ Նորից եմ ուզում կրկնել, ես չեմ լսել նրանցից, որ նրանք հայտարարում են, որ չեն համագործակցելու ԿՊ-ի հետ։ Սա ինչի եմ ասում, դու կարող եք ասել ընտրություններից հետո թող ասեն պարզ կլինի, բայց սա դիրքորոշում է, որ ինձ պիտի համոզի, որ կոալիցիոն կառավարության ժամանակ այդ մարդիկ մի օր չեն թեքվի դեպի ԿՊ։ Օրինակի համար եմ ասում, քանի որ դուք դա օրինակ վերցիք։ Այսինքն ինձ համար պարտավորությունը ստանձնած քաղաքացիների առջև շատ կարևոր երաշխիք է, որպեսզի ես վստահեմ այս կամ այն ուժին հետագա կառավարումը։ Այսպիսի պատասխանատու պահին մենք պիտի հստակ իմանանք, ով ինչ նպատակով է գնում ընտրության և ինչ ասելիք ունի մեր ժողովրդին։ Մեզ համար սա և քաղաքական և քաղաքային ընտրություն է։ Դուք հանդիպել եք Հայկ Մարությանին, քննարկելով հետընտրական հավանական կոալիցիայի հարցեր։ Մենք հանդիպումներ ունենում ենք տարբեր ուժերի հետ։ Թե կոնկրետ իր հետ։ Ոչ միայն Հայկ Մարությանի, տարբեր ուժերի հետ։ Հանդիպել եք, այսինքն։ Հանդիպումներ ունենում ենք և պարբերաբար խոսում, քննարկում ենք, թե ով ինչ է պատկերացնում և ինչ է ուզում Երևանի համար։ Վերջնարդյունքը ձեր բանակցության պարոն Մարությանին։ Դրանք բանակցություններ չեն, ուղղակի քննարկումներ են տեսլականների, մոտեցումների մասով, թե ով ինչ է պատկերացնում կամ ինչ նպատակներ ունի։ Պարոն Մարությանը հայտարարությամբ հանդերձ չի եկել և մենք պետք է սպասենք հայտարարության, եթե կլինի այդպեսի։ Դուք նրա հետ հետընտրական կոալիցիա պատկերացնում եք։ Նրա հետ մեր պատկերացումները Երևանի զարգացման համակումներ ունեն, բայց ես այս պահին դեռ չեմ կարող պատասխանել որևէ հարցի, որովհետև ես չգիտեմ Հայկ Մարությանը մասնակցում է, թե ոչ, քանի դեռ պաշտոնական որևէ հայտարարություն չի եղել։ Ամբողջ քաղաքում ձեր պաստառներն են փակցված անգամ որոշ վերելակներում, և որտեղից այդքան փող ձեզ։
սոցիալական գովազդները, եթե նկատի ունեք, կամ ամսագրի շապիկին այդ նկարները, որոնք ամսագիրը գովազդել է վաճառքի համար, ես կարծում եմ, որ պետք է նաև իրենց հետ խոսել, հարցնել, իրականում այստեղ խոսքը գնում է շապիկի մասին, ամսագրի, եւ փողի հարցը լուծվում է տարբեր միջոցներով, այդ թվում հանգանակություններով, տարբեր հիմնադրամների եւ տարբեր համակիրների։ Ահա Ռուբեն Վարդենյանը ֆինանսավորում է ձեր ընտրարշավը։ Մեր համագործակցությունը իր հետ ծրագրային է, այսինքն եթե մենք ծրագրերի շուրջ համաձայնության են գալիս, մենք աշխատում ենք հենց ծրագրերի մասին։ Կոնկրետ ընտրարշավը։ Կուսակցությունը ֆինանսավորվում է տարբեր համակիրների կողմից։ Տարբեր մարդիկ ներդրումներ են անում, որոնց ցուցակը հրապարակվել է մեր կայքում եւ աուդիտ։ Կնայեք, ես չեմ կարդացել, պան Վարդանյանը կար համագիրների շարքում։ Համագիրների, ովքեր որ աջակցում են ֆինանսապես, ոչ, բայց ծրագրերի մասով մենք Ռուբեն Վարդանյան հիմնադրամի հետ համագործակցում ենք եւ ակնհայտորեն դա իր աջակցությունն է եւ ֆինանսավորում։ Այսինքն այդ հիմնադրամը պան Վարդանյանի ստեղծած նաեւ ֆինանսավորել է Երևան, ֆինանսավորելու է Երևան քաղաքում ձեր խոստացած ծրագրերը։ Ես կարծում եմ նորություն ասած չեմ լինի, որ Ռուբեն Վարդանյանը ֆինանսավորել եւ նախաձեռնել է բազմաթիվ պրոյեկտներ Հայաստանի Հանրապետությունում, Երևանում, Արցախում։ Դե դրանք մի քիչ տարբեր են, սրանք նախընտրական խոստումներ են ամեն դեպքում։ Ես նաեւ հրապարակում եմ արել, տեսեք, ես մի անգամ հրապարակում եմ արել, թե ինչ նախագիծ է առաջարկել Ռուբեն Վարդանյանը, որը չի իրականացել, ակնհայտ է, որ այստեղ նաեւ իր ներդրումն է լինելու։ Կասկադի, Կասկադի, այո, այսինքն Երևանի քաղաքապետարանին անգամ, որոնք չեն իրականացել։ Այսինքն բազմաթիվ են նախագծերը, որ նա պատրաստ է եղել աջակցելու այդ ու նաև ֆինանսապես, որպեսզի իրականություն դառնան, որոնք չեն իրականացել։ Ինչ վերաբերում է մեր հայտարարած նախագծերի, եթե դրա կարիքը լինի, իհարկե աջակցելու է, եւ այստեղ կասկած չկա։ Ֆինանսավորման աղբյուրները տարբեր են իրականում, եւ ես ասել եմ եւ պիտի պնդեմ, չկան նախագծեր, որոնք իրոք լավն են եւ իրատեսական եւ իրագործելի ու փող չկա։ Այդպեսի բան չի։ Այսինքն դուք ու միշտ գնում են նախագծի եթե։ Համաձայնություն պարոն Վարդենյանի հետ, որ ձեր նախընտրական խոստումը, եթե օրինակ հաղթեք, նա կֆինանսավորի։ Բնականաբար կունենա իր աջակցություն։ Երիտասարդական պալատը կամ բոլորին հայտնի Կուկուռուզնիկի տարածքը, մենք գիտենք, որ պատկանում է մասնավորին, բայց դուք խոստանում եք, որ կվերակառուցեք, կվերականգնեք, այսինքն դա ոչ ապրելու երկիր կուսակցության տարածքն է, ոչ մայրաքաղաք Երևանի տարածքն է անգամ, հա։ Դուք ո՞նց եք ուրիշին պատկանող տարածքում վերականգնում Կուկուռուզնիկը։ Որովհետև շատերի համար այդ հարցը անհասկանալի է, նախ պիտի վերադառնանք ակունքներին, թե ինչպես այն սեփականաշնորհվել, եւ այն ապօրինի ճանապարհը, որով սեփականաշնորհել է այդ տարածքը, եւ պայմանագիրը, որը կանգնած է դրա հետևում, ինձ թույլ է տալիս համոզված հայտարարել, որ այն, եթե վերադարձման ենթակա չէ, ապա համագործակցային միջոցով մասնավորի հետ լուծման հնարավորություն։ Իսկ եթե դատանում պարտվեք, այսօր արդեն դատախազությունը գործ է հարուցել, եւ ես համոզված եմ, նաեւ մեր իրավաբանների հետ խորհրդատվությամբ եւ տարբեր մասնագետների, որ այս պարագայում այն պայմանագրի շուրջ կառուցված բացի այն, որ ապօրինի ձևով է այն կատարվել, պարտավորություններ կան այս պայմանագրի շրջանակներում, որը տվյալ մասնավորը չի կատարել, որը միանգամից պայմանագրի խզման հիմք է հանդիսում։ Լավ, բայց դուք ո՞նց եք համոզված, որ բռնագանձվելու է տարածքը։ Ես դրա համար նկարագրեցի։ Որ խոստում եք տալիս նախ։ Ես դրա համար նկարագրեցի, որ պայմանագրային պարտավորության չկատարելու պայմանում պայմանագրի խզման հնարավորություն կա։ Եվ այդ դրույթը ուղղակի չի գործածվում։ Հարցը առաջանում, ինչու՞։ Բայց ինչ շահեր են, որ չեն գործածում դրույթը, որը տարբեր իրավիճակներում նաև խզում է նախատեսում, կամ բացաճուրտ։ Ես ուղղակի չեմ ուզում մարամասների մեջ մտնել, բայց մեր երևանցիներին ուզում եմ ասել հետևյալ. առհասարակ քաղաքական գործիչների խոստումը պիտի լինի ձեզ համար պահանջատիրության առարկան, այսինքն ես ասել եմ կառուցելու եմ, թե ինչպես եմ հողը հետ ստանալու, ինչպես եմ միգուցե գնելու կամ այլ ձևով, դա իմ պրոբլեմն է, իմ խնդիրն է, ես չեմ պատրաստվում այն բարձել երևանցիների վրա ու գալ արդարանալ, գիտեք չստացվեց, որովհետև մասնավորը ու արդարանալ, թե ինչու չեմ արել, ես գիտեմ, որ դա հնարավոր է, եւ ես ասում եմ, որ մեր ընտրվելու պարագայում մենք պատրաստ ենք լինելու վերականգնել երիտասարդության պալատը։ Այսինքն պարոն Վարդենյանը կօգնի ձեզ գնել այդ տարածքը, ճիշտ հասկացա։ Ես եղանակներից մեկն ասացի, այո, նաև տարածքը այսօր վաճառվում է անիմաստ գներով, այսինքն անիմաստ այն բանով, որ այդ հաշվարկը, որ այն չգիտեմ որտեղից են այդպեսի թվեր վերցրել, բայց դա չի հարց։ Միգուցե գնայիք նոր խոստանայիք, որ չէ, չէ, հարց ամենևին դա չի, չեմ էլ ապահովելու նմանատիպ գործարքի հնարավորություն, որովհետև ես դեմ եմ, որպես նաև ֆինանսիստ եմ ասում, խելքից դուրս գործարքների, որ մարդկանց երբեմն թվում է, որ ասում է մի կիլո, մի միլիոնով մի կիլո էլ ծախեմ կարտոֆիլը, ինձ բավարար է, այսինքն այդ ինչ գինա, եւ այդ առումով չի հարց։
Հարցայինը որ կան տարբեր մեխանիզմներ եւ Երևանցու մտահոգությունը միայն պիտի լինի։ Խոստում եմ տվել 5 տարում կատարել եմ թե ոչ։ Եվ ես չեմ գալու արդարանամ ինչպես գործակարգ հավարականում բոլոր մեղքերը բարձել վարչության բոլոր պետերին բացի քեզանից որ դու ինչ-որ բան չես արել։ Պիտի պատասխանատվություն կրի քաղաքական ուժը։ Շատ լավ, դուք խոստացաք Երևանում կառուցել ճոպանուղի, որը կմիացնի բոլոր վարչական շրջանները։ Սա ձեր քննադատները պոպուլիստական ծրագիր հայտարարեցին։ Որտեղից փողերը, ինչ տեխնիկական միջոցներով։ Ոչ մեկի մոտ հարց առաջանում չէ, որ օրինակ այն ծրագրերը, որ իշխանությունը ասում է կամ փողերը բերում, որտեղից այդ փողերը։ Ճիշտ նույն տեղերից, բայց դրա ֆինանսավորումը շատ ավելի հեշտ է, որովհետև սա էկոլոգիապես մաքուր, այո, նաև հաշվարկ ունենք, բայց էկոլոգիապես մաքուր տրանսպորտային միջոց է, որը նաև դուք գիտեք միջազգային կառույցների եւ առհասարակ տարբեր գրանտերի դրամաշնորհի առարկայ է ինքն իրենով, որովհետև ամբողջ աշխարհը շատ լուրջ է վերաբերվում կլիմային եւ էկոլոգիապես մաքուր տրանսպորտային միջոցներին։ Ինչքան կարժենա Երևանի բյուջեի վրա։ Ես հիմա դրան կանադառնամ։ Սա միայն Երևանի բյուջեն չի լինելու, ես դրա համար եմ ասում, եւ հիմնադրամներ, եւ միջազգային դոնոր կազմակերպություններ, եւ Երևանի բյուջեի օրինակ 3-4% կարող է ամեն տարի իլրում են նախագծի մնացած գումարների, իլրում են դրան հնարավորություն տալ տարիների ընթացքում ամբողջ ցանցը կառուցել։ Ես խոսել եմ 3-3.5 տարվա մասին։ Սա նշանակում է սկսելու պահից այն պիտի տևի մոտ 3-3.5 տարի, որպեսզի ամբողջ ցանցը ավարտին հասցվի, բայց այստեղ ամենալավը եւ ամենագեղեցիկը այս ճոպանուղու հետ այն է, որ առաջին իսկ 6 ամիս անց հետո, առաջին իսկ կառուցման փուլից դու կարող ես այն օգտագործել եւ աստիճանաբար ընդլայնել ցանցը, չկանգնեցնելով ոչ ճոպանուղու աշխատանքը, ոչ տրանսպորտային այլ միջոցի կամ ճանապարհային երթևեկության։ Տեխնիկապես միգուցե բոլորս իհարկե ինժեներ չենք, բայց չենք պատկերացնում մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանները ոնց են միանալու։ Ես սիրում եմ, երբ որ մեր ժողովուրդը եւ մարդիկ, այո, իրենք տեխնիկապես չպատկերացնելով ասում են անհնարին է կամ պոպուլիստական։ Ես վստահ եմ, այդ մարդիկ տեխնիկապես չեն պատկերացնում, բայց որոշեն, որ պոպուլիստական են։ Այդ դեպքում իրենց պիտի խորտամ գնան, օրինակ, չգիտեմ, Լապաս քաղաք ուսումնասիրեն Բոլիվիայում, թե ինչպես է ստացվել, որ ճոպանուղի ամբողջ համակարգը ներդրված է իլրումն տրանսպորտային համակարգի եւ բազմաթիվ 88 եւ ավելի երկրների տարբեր քաղաքներում ներդրված է որպես տրանսպորտային համակարգի մաս։ Այդտեղ էլ է պոպուլիզմ։ Ինչպես է, որ փաստերը մեր մոտ պոպուլիզմ է։ Իսկ փողը, ինչքան է հաշվարկները, հաշվարկները։ Այո, այն կապ ունի, թե ինչպիսի ցանց կստեղծվի վերջում, այստեղ արդեն մասնագետներին ու մյուս շապատ ենք սպասում, պիտի խորհրդակցենք, որովհետև կապ ունի, թե ինչ հաստության կներեք հայերեն, չգիտեմ, տրոստ պիտի լինի կամ աշտարակը ինչպիսին պիտի լինի, քանի խցիկ պետք է լինի։ Դրանք չեք հաշվարկել։ Դրանք հաշվարկել ենք, այսինքն նախնական մոտ 50 միլիոնի առաջին գծի մասով, այո, 50 միլիոն դոլար առաջին գծի մասով հաշվարկներ կան, բայց նորից եմ ասում, սա այնքան արդեն սպეციფიկ է եւ կապ ունի, թե մասնագետները ինչպիսին խորհուրդ կտան Երևան քաղաքի համար հատկապես ներդրել եւ տարբեր այն կազմակերպություններն են, որոնք օրինակ Տաթևի ճոպանուղին են կառուցել, Դոպելմայերը, որը արդեն Հայաստանում կառուցել է, պոպուլիստ ասողները թող գնան ճոպանուղին նստեն Տաթևում։ Ա Տիկին Թանդելյան, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը եւ եթե այլ բան տեղի չունենա, մինչեւ 25-26 թիվը նրանք են, հա։ Եթե ենթադրենք դուք քաղաքապետանում իշխանություն եք վերցնում, կարող է կրկնվել անկայունության այն շրջանը, երբ որ մենք տեսանք Հայկ Մարությանի օրոք, երբ կառավարություն քաղաքապետանն աշխատանքը տեղի չեր ունենում, մարդիկ ինչ-որ նյարդային լարվածության մեջ են, ավտոբուսներ գնելու պատմությունը բոլորին է հայտնի, երբ որ չէր հաստատվում այդ գումար, այսինքն դուք ո՞նց եք աշխատելու կառավարության հետ, որոնց իշխանազրկելու այսպես ծրագիր եք ներկայացնում։ Որևէ պատճառ չի եղել աշխատանքային, որ Հայկ Մարությանին անվստահության քովային հայտնել։ Եթե դուք հիշում եք հիմնավորումը, քաղաքական աննպատակահարմարություն։ Մարդիկ չեն ասել, որ մեր ծրագրային այս դրույթը չի կատարվել, մեր ծրագրային այն դրույթը, որ պիտի կատարվեր, այսօրվանից պետք է անել իր աշխատանք, որը չես արել։ Մարդիկ ուղակի կամակատարների նման իրականացրել են հրահանգ պաշտոնազրկելու իրենց թիմակցին։ Սա մի բան է, որ երբեք մեզ հետ չի պատահի։ Ինչը նշանակում է, մեր ծրագրերը կդառնան իրականություն, ու հենց շատ ավելի լավ է, երբ որ չէ, բայց առանց կառավարության հետ աշխատանքի դուք չեք կարող ձեր ծրագրերը։ Կառավարությունը պարտավորություններ ունի օրենքով սահմանված կարգով, եւ չկա պարտավորություն, որ կառավարությունը չի կատարի
քաղաքի համայնքի հանդեպ մեր կառավարման օրոք, որովհետև կան դատարաններ եւ կա աշխատանքային process, որում իրենք պարտավոր են լինելու օրենքով անպայման եւ սա առաջին դեպքը չի եւ իրենք ես արդարության համար պիտի ասեմ նոեմբերյան քաղաքում համայնքում մենք ենք հաղթել եւ Ալավերդիում ինչպես ենք աշխատում օրենքով սահմանված կարգով իհարկե իրենք իրենց իրավական գործիքակազմը փորձեն անում օգտագործել դա ինձ չի անհանգստացնում չի հուզում ուզում եմ ասել որ այստեղ շահելու է միայն Երևանցին սա կարեւոր է ինչու որովհետև նույն Թուրքիայի պատմությունը, երբ որ մենք նայում ենք, թե քաղաքները ինչպես ավերվեցին երկրաշարժի ժամանակ, եւ կայուն մնաց ավելի այն քաղաքը, որտեղ որ իշխանությունները դիմությունը, դա ինչի՞ց է, որովհետեւ նորմերը պահպանվել են։ Ինչու՞, որովհետեւ այո, ընդդիմադիր քաղաքապետ էր եւ նաեւ այդ մրցակցության իմաստով նրանք փորձել են ավելի լավ կառավարեն քաղաքը։ Սա շահելու է միայն Երևանցին, երբ որ կա ընդդիմադիր քաղաքապետ եւ տարբերվող իշխանություն։ Հա, եւս մի քանի քննադատություն, որ սա ավանդական քննադատություն է ձեր քաղաքական ուժերի հասցեն, որ դուք պրոռուսական ուժ եք, հաշվի առնելով դուք չերկեցիք պան Վարդանյանի հետ ձեր գործակցությունը եւ նրա հայտարարությունը, այս հարցը պետք է հետեւյալ կերպ դիտարկեն, եթե միութենական պետության ստեղծումը անխուսափել է, ինչպես անենք, որ դառնանք Թաթարստանի պես ամենահաջողված ռեգիոնը, ոչ թե դառնանք Ռուսաստանի Դաշնության մեջ մտող ավելի աղքատ ռեգիոնների նման։ Այսինքն, նա, տեսեք, այս հայտարարության մեջ չի մերժում ընդհանրապես այդ երևույթը, հա, անհանդուրժելի չի համարում, չի ասում, այ պետք է այնպես անենք, որ դա տեղի չունենա, այլ ասում է, եթե անխուսափելի է, դառնանք Թաթարստանի մոդել։ Ինչ կարող եք ասել այս հարցով։ Նորից ձեր շնորհակալություն պիտի ասեմ, որ գոնե ի տարբերություն շատերի այդ հատվածը շեշտեցիք, երբ որ խոսում են եթե անխուսափելի է։ Իսկ այսօրվա իշխանությունների վարած քաղաքականության օրոք ոչ միայն դա է դժվար պատկերացնել, այլև այն, որ թուրքական արդեն ինտեգրացիա է գնում, օրինակ Արցախը Ադրբեջանի կազմում։ Անխուսափելի է այսօրվա իշխանությունների օրոք նմանատիպ բաները, ոչ։ Եվ հետևաբար դա քննադատությունը այսօրվա իշխանություններին ուղված, եւ սա միտքը ի՞նչն է, որ եթե իշխանությունը մեղավոր, որ Թաթարստան դառնալը անխուսափելի չի։ Իհարկե։ Իհարկե, իշխանությունը մեղավոր, որ մենք նման դիսկուրսի ընդհանրապես գոյություն կա մեր երկրում։ Իսկ մենք որպես պաշտոնապես հայտարարած ապրելու երկիր կուսակցությունը պաշտոնապես այդ հարցին պատասխանած, մենք ասել ենք բազմիցս, որ մենք չենք տեսնում երբեք Հայաստանը միութենական կազմ։ Եվ կամեք ամեն ինչ, որ դա տեղի չունենա։ Իհարկե։ Ի տարբերություն այսօրվա իշխանությունների։ Մյուս քննադատությունը, որ անձամբ ձեր հասցեն է հնչում, տեսեք, նախ ձեզ տեսան Էդմոն Մարոյանի թիմում, հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունում նախարար էիք, հետո փոխեցիք ձեր, տեսակ, այդ կուտակային կենսաթոշակային համակարգի մասին ասացիք, որ հրաժարական կտակ, քան որ կառավարությունը բարձրացնում է, հետո կոսադրույքը չտվեցիք, հետո Էդմոն Մարոյանի կուսակցությունից դուրս եք գալիս առողջական խնդիրների պատճառով, բայց որոշ ժամանակ հետո էլի քաղաքականություն մտակ գնացիք Արցախ, այսինքն անհասկանալի է ձեր պաշտոնակությունը, նաև Արցախում ինչու չշարունակեցիք մնալ եւ զարգացնել Արցախը, ինչու հիմա պետք է քննադատների կարծիքով Երևանցին վստահի ձեզ այսպիսի անկայուն քաղաքական հետագիծ ունենալու։ Նախ ես իհարկե բազմիցս այդ հարցերին պատասխանել եմ, եւ դրանք մի եթերի հարցերի պատասխան չեն, որտեղ ամեն մեկը ունի իր բացատրությունն ու պատմությունը, ինչը ես արել եմ, ես կարծում եմ, որ բոլոր այն մարդիկ եւ քաղաքացիները Երևանի, ովքեր հետաքրքրված են այդ հարցերով, գիտեն նաեւ այդ հարցերի պատասխանը, եւ ես շնորհակալ եմ նրանց, որովհետեւ չեք պատկերացնի, թե ինչ ողջ ախողություն է տիրում, երբ որ մենք Facebook-յան տիրույթում եւ ինչ որ վայ քաղաքագետների միջոցով այսպես հարցեր են իբրև թե հարց հարցոց են բարձրացնում, ես տեսնում որ մարդիկ այդ պատասխանները ունեն, եւ ինչն ինձ համար ամենակարևորն է, եւ որևէ մեկի մտքով չի անցնում, չէ՞ ինձ ասի, որ դու պրոֆեսիոնալ չես կամ կոռումպացված ես։ Հիմա ես ինձ հետ բերելու եմ նվիրված մարդկանց թիմ, ովքեր պրոֆեսիոնալ են, դա այն է, ինչ պետք է Երևանցում։ Մնացածը իրենք, այո, իրավիճակային բացատրություններ ունեն, թե կուտակայինը, թե իմ այլ կենսագրությունը, ուզում եմ ասել, մեկը կարող է ասել, որ ես գնացել եմ պաշտոնը, ես դուրս եմ եկել մի թիմից, օրինակ, որ ինքս եմ նաև հիմնադիր անդամ եղել, հիմնադրել մեկ այլ ընդդիմադիր թիմ, թե գնացել եմ ինչ-որ պաշտոնների համար, այսու չմնացի Արցախում շարունակ։ Ես ունեի նախնապես եւ քննարկում Արայիկ Հարությունյանի հետ, որ ես գալիս եմ այնտեղ որոշակի ժամանակով կատարելու կոնկրետ գործառույթ, եւ ես շեշտեցի իմ հարցազրույցի սկզբում, որ Մեսրոպ Առաքելյանի հետ այսպես
ողջամիտ որոշում ունենք, տրամադրվածություն, որ մենք անելու ենք ամեն բան Արցախի սոցիալական վիճակը վերականգնելու, մարդկանց վերադարձն ապահովելու, ինչն էլ արեցինք, եւ այսօր 120,000 արցախցի որ ապրում են այնտեղ ու ցավալի իրավիճակում են, վերադարձել են Արցախ, Արցախի հայկականության միակ գրավականն են, կրելով այն զրկանքները, որ այսօր կրում են, բայց այն մարդիկ են, որ Արցախը հայկական են պահում, իսկ Արցախը մեզ համար կարմիր գիծ է։ Տիկին Թանդելյան, արդեն ամփոփելով, այդ տեսեք, դուք նշում եք կոնկրետ գումարի, ֆինանսի աղբյուր, որը հնարավոր է օգտագործել ձեր ծրագրերը իրականացնելու համար, պարոն Վարդանյանի ներկայացրած հիմնադրամը նշեցիք։ Այդ չեք կարծում, որ մենք վերադարձանք այն շրջան, երբ որ փողը քաղաքականության մեջ էլի վճռորոշ դեր է կատարում, ասենք կարող է մարդիկ չկարողանան ձեր նման խոստումներ տալ, որովհետև չունեն այդքան մեծ արուստ հովանավոր։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Առհասարակ փողը գնում է պրոֆեսիոնալիզմի, արդյունավետության հետևից։ Երբ որ ծրագրերը պրոֆեսիոնալ են եւ արդյունավետ, բիզնեսը փողը գնում է այդ ծրագրերի հետևից։ Եվ ես դա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում որպես ֆինանսական ոլորտի մասնագետ, որ երբ որ քո նախագծերը, պրոյեկտները իսկապես արդյունավետ են, ընդ որում նաեւ որոշ նախագծեր կան, որ շահութաբեր են, երբ որ ես Կասկադի եւ այդ Ճոպանուղու դեպի Երևանի թանգարան տանող ծրագրի մասին եմ խոսում, 14 թվականին ներկայացվել է քաղաքապետարան, տեսեք մենք չկայինք 14 թվականին, 10 տարի բոլոր իշխանությունները այդ ժամանակվա քաղաքապետանի հավանություն են տվել, որևէ մեկը չի օգտագործել, բայց 10, եթե 7 տարի դիտարկենք դրա իրականացման ժամկետը, 21 թվականից հաշվարկվել էր նաև, որ այդ նախագիծը բերելու է 100 միլիոն դոլար շրջանառություն Երևան քաղաքին, Կասկադի, Ճոպանուղի, Երևանի թանգարանի եւ այսինքն մի ամբողջ պրոյեկտ էր դա։ Այսինքն 100 միլիոն դոլար շրջանառությունից Երևանը զրկվել է, որովհետև ոչ նվիրյալներ, ոչ կոմպետենտ մարդիկ են ղեկավարել, ովքեր ասել են այո ու չեն արել։ Իմ հարցը կապիտալի եւ քաղաքականության սերտաճվածության մասն է։ Այդ դուք անձամբ չունեք մտահոգություն, որ կարող է կրկնվել Գագիկ Ծառուկյանի պատմությունը, երբ որ մարդը ուներ փող, դնում էր քաղաքականության մեջ, վերցնում էր իշխանության տարբեր մարմինները ու միջոցով են հինավ, մեր կուսակցությունը միջոցով է ֆինանսավորվում, համագիրներ, գործընկերներ տարբեր են, փոքր միջին բիզնեսայթում, ես խոսեցի, որ ուրեմն արդեն մեկ ծրագրերն ենք միասին իրականացնում, եւ այդ ծրագրերը ոչ միայն իր հետ ենք միասին իրականացնելուց համոզված եմ, որ տարբեր ներդրողներ, տարբեր մարդիկ են գալու եւ ուզենալու ներդրումներ անել այդ ծրագրերը։ Այսինքն վտանգավոր չի քաղաքականության փողի, այս այդպես չի, որ վտանգավոր լինի, դա սերտաճում չի, ես խոսեցի կուսակցության մասին եւ ծրագրերի, սրանք երկու առանձին գործնականություն։ Շնորհակալ եմ, որ եկաք Factor TV եւ այս հարցային պատասխանեցիք։ Factor TV-ում հյուրընկալել ենք ապրելու երկիր կուսակցության Երևանի քաղաքապետի Թեկնածու Մանե Թանդելյանին։